Վրաստանի պետնախարար Թեա Ախվլեդիանին բացեց քաղաքացիական ինտեգրման դպրոցի շրջանակներում «Կանանց մասնակցության ուժեղացում քաղաքացիական ինտեգրման գործընթացում» ուսուցողական սեմինարը եւ դիմեց մասնակիցներին։ Պետական նախարարի աշխատակազմի քաղաքացիական ինտեգրման դպրոցի եռօրյա վերապատրաստման սեմինարին մասնակցում են տարբեր մասնագիտությունների տեր կանայք՝ Սամցխե-Ջավախքի, Քվեմո Քարթլիի եւ Կախեթիի էթնիկ փոքրամասնություններով խիտ բնակեցված քաղաքապետարաններից։ Թեա Ախվլեդիանին իր ողջույնի խոսքում ընդգծեց կանանց դերի եւ արդյունավետ մասնակցության կարեւորությունը քաղաքացիական իրավահավասարության եւ ինտեգրման գործընթացում՝ անկախ նրանց ազգային պատկանելությունից։ Սեմինարի շրջանակներում 30 մասնակիցներ կստանան համապարփակ եւ մանրամասն տեղեկություններ այնպիսի արդիական հարցերի վերաբերյալ, ինչպիսիք են քաղաքացիական իրավահավասարությունը, մեդիագրագիտությունը, եվրոպական ինտեգրումը, ինչպես նաեւ կանանց իրավունքները, առողջապահական եւ սոցիալական պաշտպանության պետական ծրագրերը եւ աջակցող այլ մեխանիզմներ։